Գյուղատնտեսական տարին Արմավիրի մարզում վնասով են փակում, ասում են շուկայում առևտուր իրականացնող գյուղացիները։ Գարնան սկզբում գրանցված սրտահարության եւ ոռոգման ջրի պակասի արդյունքում գյուղացին չկարողացավ իր ակնկալած բերքը ստանալ։ Եղած բերքն էլ այնքան քիչ է եւ անորակ, որ գյուղացուն անգամ հնարավորություն չի տալիս մարել վերցրած վարկի տոկոսները։ Սերժ Սարգսյանը հայտարարում է, որ բանկային համակարգը Հայաստանում կայացել է, բայց ում հաշվին կայացել։ Վարկատուն ավելի շատ օգտվեց, քան գյուղացին։ Գյուղացին ճքի լաց է լինում իր դատարկ հողի վրա։ Արմավիրի մարզի հողագործները կառավարությունից ոչ մի օգնություն չեն ստացել։ Նրանց խոսքերով պետությունը միայն վարկերի բարձր տոկոսադրույքներ է սահմանել իրենց համար եւ մի կողմ քաշվել։ Արդյունքում գյուղացիների շատերը կորցրեցին տներն ու հողամասերը։ Վարկառուների մի մասն էլ վարկի տոկոսները մարելու համար մեկնեց Ռուսաստան արտագնա աշխատանքի։ Վարկի տակ ասես կքածա մանգալիս։ Ասես ուղիղ չի կարող մանգալ։ Որվա հացի կարոտա։ Իսկ գյուղում մնացածներն էլ հրաշք էին սպասում։